վաղ առավոտից կրկին փակ էին մայրաքաղաքի մի շարք փողոցներ։ Ինչպես նախորդին հայտնել էր ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը, այս առավոտ անհնազանդության ակցիաները մեկնարկեցին 8 ուղություններից։ Մի հատ մեծ խնդրանքում է ոստիկանների հետ որևէ հաղորդակցման մեջ մինը։ Ինձ տեղեկացրեք, ես ցանկացած տեղ արագ կանցնեմ, շարժվում եք առաջ, առանց Միկոր Հայաստան։ 30 տարի առաջ մայիսի 18-ին հայկական ուժերը ազատագրեցին Բերձորը, Արցախը եւ Հայաստանը իրար հետ ցամաքային կապ ստացան։ Հայկական երկու պետությունները վերամիավորվեցին։ Այսօր այս ազգադավ իշխանությունը գործում է փակել Լաչինի միջանցքը, գործում է առանձնացնել երկու հայկական պետություններ, գործում է Թուրքին տալ Արցախը, գործում է Թուրքին հրավիրել դեպի Հայաստան, ինչ որ սուտ բարեկեցության խոսումներով, խաբելով թե խաղաղություն կլինի, խաղաղություն դարաշրջան է բացել, բայց երբեք Թուրքը այսքան մոտ չի եղել հենց այս կետին, որտեղ մենք կանգնած ենք իրար հետ։ Ոստիկանների եւ ակցիայի մասնակիցների միջև լարված իրավիճակ ստեղծվեց այն բանից հետո, երբ ոստիկանները փորձեցին բերման ենթարկել դիմադրության շարժման մասնակիցներից մեկին, ով ավտոբուսի վրա ծածանում էր Հայաստանի դրոշը։ Հաղթանակի կամուրջի մոտ տեղի ունեցած միջադեպի մասին մանրամասնել է Լևոն Քոչարյանը, հորդորելով մասնակիցներին չտրվել սադրանքներին։ Ոստիկանությունը փորձեց բերման ենթարկի մերեն հայրենակիցին, ով ավտոբուսի վրա էր բարձրացրել ու եռագույնն էր ծածանում։ Ասում էին, չէ գիտեմ, դուրները չէր եկել, բայց կարողացան, մենք շտովեցինք ենթարկեն, ուրիշ իրանց հանգստության համար ինչ-որ մի հատ տղու պատահական վերման ենթարկեցին, մի ամբողջ ավտոբուս հիմա այդ տղուն է տանում։ Սադրանքներին չեք տրվել ուժով, մենք պիտի նաև հաղթենք մեր կազմակերպացությունը, շատ կարևոր է։ Այպես որ պիտ մնացեք, լավ մնացեք։ Քաշքշոց, բախումներ, ոստիկանական ուժի կիրառման ժամանակ քաղաքացու ինքնազգացողության վատացում։ Այս ամենին զուգահեռ քաղաքացիներն ամեն կերպ փորձում են աջակցել ակցիայի մասնակիցներին։ Հրազդան մարզադաշտի մոտ մի կին անվճար ջուր էր հյուրասիրում դիմադրության շարժման մասնակիցներին։ Կնոջ միակ ցանկությունն էր տեսնել հայրենիքը խաղաղության մեջ։ Հայ կնոջ իշխանական երկարը սա է, ոչ թե պատուշկամներից մարդկանց վրա թքող եւ վիրավորող կինը։ Ապրեք, Ես մի հատ քեզ գրկեմ։ Դիմադրության շարժման անդամների քայլերթին հաջորդ հետ շուրջ պարը։ Զարուհի Սահակյան, Տարոն Ղանդիլյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն Այսօր։